Բարեկալուս Սելենի Խոհանոց։ Իհարկե միտարբերեցի խոհարարը Ջան Լուկա Ռուինին, ինձ խոստացել է պատրաստել իսկական իտալական համով պիցցա։ Բոնջորնո Լուկա։ Բոնջորնո Լեն։ Allora, che pizza facciamo oggi? Oggi facciamo una buona pizza capricciosa. Capricciosa. Pizza con ciume capricciosa, vorrei amar mes under Allora, Luca, di che cosa iniziamo? Iniziamo con lo stendere la pasta. Batumen Khomoritz. Posso fare qualcosa o no? Testa in Kinchurbano Karoe, Mokta Karlin, il Tevoc. Dopo ti faccio mettere gli ingredienti. Va bene, quelli belli, con colore. Mi ha tarsi che non ti tale minci altri pizza. Testa in Kinchurbano, lì che te penso qualche tabume. Quanto costa una pizza in Italia? Ma va da quella meno cara, intorno ai 4 euro, fino agli 8-10 euro. Չորսի ծուտ եվրոյի մեջ։ Հա, երևի կախված նաև որտեղ ես ուտում այդ պիցան։ Մեր մոտ էլ է տենց էժան տեղը ավելի էժան է, թակ տեղը ավելի թակ է։ Sì. Mettiamo pomodoro, quasi tutte le pizze in Italia sono a base margherita, quindi pomodoro. Բոլոր պիցաների հիմնական հիմքը մարգերիտայի սկզբունքն է, այսինքն խմորը բացեցինք, վրան դնում ենք այս լոլիկի սոուսը, որը իմիջիալուց ամեն մարդ մի ձև է պատրաստում, բերեք ընդունենք այս տարբերակը որպես իտալացի շեֆ-խոհարարի ձևով։ Է մոցարելլա։ Եկ քերած մոցարելլան։ Ի ուրախություն մեզ Հայաստանը վերջի տարիներին սկսել է մոցարելլա պանիր արտադրել, շատ լավ են անում, առաջ չունեինք։ Ի ֆունգի։ Սունգն ենք ավելացնում։ Կտեսնեք կապրիչոզա պիցան ինչքան սիրուն գույներ ունի, եթե սովածել չլինես, արդեն ուզելու ես ուտես։ Պեցո դի պրոսյուտո կոտտո։ Prosciutto cotto, come si chiama? Apachtat vicina. Hai le nuvole che vicina apachtat? Apri varazdata, so che c'è la cosa a posto. Prosciutto cotto italiano, italiano. E carciofi. Carciofi. Te varazdata, già almeno te scarciofi nel hai le nuvole? Me la varazdata, gire me che sta al supermarket, me in grog me ne. Cancar? Cancar. Io li venire. Եվ զեյթուն։ Մեր պիցան պատրաստ է ուղևորվելու դեպի փուր։ Անդիամո, դայ։ Ոտե պատկերացում եմ ամեն ինչ լավն է լինելու, ես սա պարտադիր պիտի ուտեմ։ Պոսո, նո՞։ Չերտո։ Արդեն կտրելուց այդ խրխրթոցը լսվում է, որը բնորոշ է տիպիկ է իսկական բուրում պատրաստված պիցայի համար։ Ուաու։ Ինչո՞ս է questo։ Բազիլիկո։ Ֆրեսկո բազիլիկո իտալյանո։ Է իտալյանո պրոպրո։ Իտալյան։ Պաստորեն բազիլիկն է սա։ Ժողովուրդ, մենք այսպես բազիլիկ չունենք Երևանում, Հայաստանում։ Թարմ մատղաշ բազիլիկ կանաչ գույնի։ Մենք ավելի մեծ տերևներով ունենք եւ մուխ կարմիր գույնի է։ Իհարկե կարմիրը կանաչի հետ խիստ տարբերվում են համերով։ Allora mangiamo? Mangia. Mangiamo, dai. Ե բանա կոստո պիցա։ Առաջին բանը, երբ իսկական պիցան դնում ես բերանիդ մեջ, զգում ես փուրի, կրակի, փայտի համար։